Նախկինում այստեղ եղել է տարբեր բաների պատրաստման կենտրոն։ Ես Սովետի փլուզումից հետո այս շենքը մնացել էր անուշադրության կենտրոնում։ Այսպիսով էլ այս շենքը կանգնել էր փլուզման եզրին։ Այսօրվա դրությամբ այս շենքը սեփականաշնորվել է։ Գործեր ավարտելու շատ կարճ ժամանակ ունենք, ինչպես գիտեք, մեր ոցեմերը շուտ է գալիս, շատ արագ տեմպով ընթանում է աշխատանքները բոլոր ճակատներում, ներսից, դրսից, կտուրից, ամեն ինչ նորմալ է եւ արագ։ Մաքսիմումը մեր ծրագրվածով մի ամսվա ընթացքում, մաքսիմում մի ամսվա ընթացքում արդեն պետք է շահգործման հասնենք։ Ախալկալակի շրջանում բացվելով այս գործարանը տեղի բնակության համար շատ ուրախալի փաստ է, որբիսի նրանք տեղում կգտնեն աշխատատեղեր։ 60 հոգի ընդհանուր աշխատողների թիվը 60 հոգի են, բանվոր, մեխանիզատոր, երակցող։ Ներկայումս ինչ աշխատանքներ կա։ Ներկայումս, ինչպես տեսնում եք, կտուրն է կատարվում, դրսից սվաղը, ներսից հարդարման աշխատանքները, ներկայ աշխատանքները, սարքավորումների տեղադրումը, չերմուղը, գոյուղին, ընդհանրապես բոլոր տեսակի աշխատանքները միաժամանակ կատարվում են։ Սեպտեմբերի 6-ից սկսվել է շենքի կապիտալ վերանորոգման աշխատանքները։ Վերանորոգման աշխատանքներին մասնակցում են 60-ից ավելի բանվորներ։ Մեծամասնությունը աշխատում են երիտասարդները, որոնք իրենց ամբողջ օրը անցկացնում էին պարապ-սարապ թափառելով։ Այսօրվա դրությամբ նրանք տեղում գտել են հարմար աշխատատեղ։ Այս բոլոր շենքը վերանորոգման աշխատանքները վերջացվելուց հետո այստեղ պիտի գործի որպես ջինսի լվացման և ներկման կենտրոն։